Ավեսոր որ ավետայից ենք խոսելու։ Հիլինգ։ Իսկ որ դեպքում ենք փչում հիլինգ ավետա։ Ես որ մաշկա կա մայում։ Ուհ, հետո ինչ ենք անում փչելուց հետո։ Ոնց մեկա, հողեք տպտպած կա, հողեք ոչ։ Հա։ Երկու դեպքում էլ մեկը մաշկին դուր է գալիս ավետան։ Իսկ սա ինչ է, ավ կպատմե սրա մասին։ Այո։ Սես ավետան հանեք։ Ահա։ Սա ես եմ սա։ Քել կավից է, ու արևանուն է։ Իսկ մենք քանի անուն ավետա ունենք, ավ։ Ֆեշնա։ Այո։ Հիլինգ։ Երկու։ Էներգիա։ Երեք։ Քուլինգ։ Լավ։ Վեքսը։ Անտին։ Պապրես շատ, ա։ Հիլինգ ավետան, ինչպես ավետն է ասում, մեր բուժիկ ավետան է, որովհետև նախատեսված է զգայուն և վնասված մաշկի համար։ Բոլոր այն դեպքերում, երբ մեր մաշկն արտահայտում է իր բողոքը կարմրացության, վնասվածության, գրգռվածության, լարվածության տեսքով, այդ ժամանակ օգնության է գալիս հենց այս ավետան, այնպես որ քաղաքից դուրս մեկնելիս քամու արևի բացական ազդեցությունից խուսափելու համար և ձեր մաշկը պաշտպանելու համար անպայման ձեռքի տակ ունեցեք հիլինգ ավետա։ Հիլինգ ավետան նաև դեռահասների սիրելի ավետան է, որովհետև մենք գիտենք, որ դեռահասության շրջանում մաշկն ավելի ակտիվ է արտահայտում իր բողոքը, ու այդ ժամանակ, երբ մաքուր մաշկին լվացվելուց անմիջապես հետո կիրառում եք հիլինգ ավետա, մաշկը շատ ավելի ներդաշնակ է լինում ու շատ ավելի լավ տեսք է ունենում։ Այնպես որ, սիրելի դեռահասներ, եթե ունեք մաշկի հետ կապված խնդիրներ, կարմրացություն, գրգռվածություն, վնասվածություն, ապա ես չեմ առաջարկի ձեզ ընտրել մեր 5 անուն ավետաներից ձեր նախընտրել ավետան, այլ պարզապես խորհուրդ կտամ ընտրել հենց հիլինգ ավետան, ձեռքի տակ մշտապես ունենալ և լվացվելուց անմիջապես հետո դեմքը ցողել հենց հիլինգ ավետայով։ Այն բաղադրիչների առումով իսկապես հրաշք է, որովհետև կալենդուլան, դեղատնային երիցուկը, լավանդան, ուրցը, մասուրը միավորված մեկ սրվակում փորձում են օգնել և շտապօգնություն հանդիսանալ առհասարակ մեր մաշկի համար։ Հարգելիները, սիրով ասեմ, որ այս ավետը կարող եք ցողել նաև ձեր ձագուկների մաշկը, որովհետև բաղադրիչների առումով այն բացարձակ անվտանգ է և շատ արագ տեսանելի դրական արդյունք է ապահովում, երբ փոքրիկների մաշկը գրգռվում է, լարվում է։ Մենք քաղաքից դուրս գնալիս անպայման մեզ հետ վերցնում ենք ավետի հիլինգ ավետան, ու մեր ընկերների, ծանոթների, բալիկների առումով էլ նրանք բոլորը գիտեն, որ եթե իրենց մոծակ կծեց, կարմրեց, վնասվեց եւ այլն, անպայման դեղին ավետա են ուզում, որպեսզի ցողեն այդ հատվածը եւ սկսեն շարունակել ապրել իրենց աշխույժ եւ բնականոն կյանքով, որովհետեւ դրանից հետո այդ կծած, կարմրած հատվածը քոր չի գալիս, չի գրգռվում, ավելի չի այտուցվում, այլ հակառակ, այտուցը մեղմվում է եւ մաշկը ունենում շատ ավելի լավ տեսք։ Հիլինգ ավետան ցանկալի է ունենալ պայուսակում, եթե գնում եք արշավի, որովհետև այդ կիզիչ արևը, քամին բնականաբար վնասում են մեր մաշկը, իսկ հիլինգ ավետայի դեպքում դա կարծես թե տեղի չի ունենում կամ այնքան մեղմ է տեղի ունենում, որ անգամ չենք զգում, պարզապես հիլինգ ավետայով ցողում եք ձեր մաշկը ու սկսում եք բարձրանալ և նոր բարձունքներ գրավել։ Ցող գնալուց եւս, մանավանդ եթե ընտանիքով եք մեկնում, անպայման ունեցեք ձեռքի տակ ավելի շուտ ձեր ճամփրուկում այս հիլինգ ավետան, ցանկալի է փոքրիկ տարբերակ ունենալ հենց մամայի պայուսակում, որովհետև բոլոր այն պահերին, երբ բալիկները, ինչու ոչ նաև դուք, կունենաք մաշկի հետ կապված գայունության խնդիրներ, պարզապես բացում եք, ցողում եք մաշկը, սպասում եք մի քանի վայրկյան և դրական տեսանելի արդյունք իրեն սպասել չի տալիս։ Այս ավետան իսկապես ապակինող ազդեցություն ունի և հենց նախատեսված է զգայուն ու վնասված մաշկի համար։ Այնպես որ, հարգելի զգայուն և վնասված մաշկ ունեցողներ, հիլինգ ավետա ձեռքի տակ ունենալը պարզապես անհրաժեշտություն է, որովհետև սա ձեր մաշկի խնդրի լուծումն է։ Եվ ամեն առավոտ ու երեկո լվացվելուց անմիջապես հետո ցողելով ձեր մաշկը հենց այս ավետայով, դուք կարող եք աստիճանաբար ազատվել մաշկի կարմրացությունից, գրգռվածությունից, բորբոքվածությունից,
կողմից եւ ունենալ շատ ավելի լավ տեսք։ Իդեպ ուզում եմ ձեզ հետ մի հետաքրքիր ինֆորմացիայով կիսվել։ Ապա ցուցված է, որ այն դեռահասները, ովքեր մտածել են ինքնասպանության փորձի մասին, 30% դեպքերում ունեն մաշկի հետ կապված խնդիրներ եւ հենց արտաքին տեսքի հետ կապված անհամաձայնությունն է շատ հաճախ նրանց դրդում այդպիսի քայլի կամ դրդում մտածելու այդպիսի արարք գործելու մասին։ Ուստի շատ կարևոր է արտաքին տեսքը հենց դեռահասության շրջանում, իսկ սա այն անվտանգ եւ օգտակար միջոցն է, որի միջոցով դեռահասները կարող են ունենալ լավ տեսք եւ իրենց արտացոլանքի հետ ավելի հաշտ ապրել։ Հիլինգ ավետայի մասին կարող եմ անվերջ խոսել եւ խոսել շատ ոգեվորված։ Այն ոչ միայն մաշկի խնամք է, այլ նաեւ օգնում է հստակ խնդիր լուծել, ինչ ինձ պարտանալու առիթ է տալիս։ Ես մեծագույն հաճույքով, սիրով ու վստահությամբ նաեւ ցողում եմ իմ բալիկի դեմքը, իմ ավետի դեմքը եւ գիտեմ, որ ընդամենը վարկյաններ անց տեսնելու եմ այդ տեսանելի արդյունքը ու դրանից լավ եմ զգալու ինձ, որովհետեւ կարողանալ ստեղծել մի բան, որն ապահովում է դրական արդյունք, որը խնդիր է լուծում, որը բնական է, օգտակար է, ոչ մի կերպ չի վնասում մաշկը եւ այն հեշտ ու արագ է կիրառման առումով, դա ինձ թևեր է տալիս, դա ինձ իսկապես թևեր է տալիս եւ օգնում է նոր պրոդուկտներ ստեղծելու եւ դեզ առաջարկելու, որպեսզի ձեր մաշկը մշտապես ունենա լավ տեսք եւ դա դրական ազդի նաեւ ձեր կյանքի որակի վրա։ Հիլինգ ավետան եւս վաճառքի է ներկայացված երկու տարբերակով 100 մլ եւ 30 մլ սրվակներով, դեռահասների առումով միանշանակ առաջարկում եմ ունենալ մեծը, որովհետեւ ձեզ տևական, երկարատև է անհրաժեշտ ցողել ունենալ ձեռքի տակ առավոտյան 3-ին անպայման ցողել մաշկը, իսկ աշխատանքի վայրում, պայուսակի մեջ, արշավի մեկնելիս, քաղաքից դուրս գնալիս կարող եք ունենալ փոքր տարբերակը, որովհետև ավելի հարմար է պայուսակում կամ գրպանում պահելու առումով։ Մշտապես բոլոր այն պահերի, երբ ես գծում եմ մոծակը, մեղուն, իդեպ սա ավետի պատրաստած մեղուն է, ավետի մեղուն է եւ իր արևամանի հետ միասին խնդրել է, որպեսզի Հիլինգ ավետան դեղին բուժիկ ավետան ներկայացնելու ժամանակ անպայման ունենամ մեր սեղանին եւ ներկայացնեմ ձեզ, ինչը ես մեծագույն սիրով եմ անում, ու եթե քաղաքից դուրս մեկնում եք բալիկների հետ, առավել եւս անհրաժեշտ է ձեռքի տակ ունենալ այս հիլինգ ավետան, ցողել ձագուկների մաշկը, որպեսզի նրանց չխանգարի այդ քորը, կարմրատությունը, լարվածությունը, գրգռվածությունը, քրտնխաշը, մի խոսքով այն ամենը, ինչը կարող է խաթարել նրանց աշխուժությունը։ Մաշկի հետ կապված խնդիրները իսկապես ազդում են մեր կյանքի որակի վրա, իսկ ես ուզում եմ, որ դուք բոլորդ ավելի խաղաղ լինեք, երջանիկ լինեք, իսկ այն, ինչով ցողում եք ձեր մաշկը, շատ ուզում եմ, որ դուր գա ձեր մաշկին։ Ինչպես միշտ այսօր եւս զրուցում ենք մաշկի դուր կգա խորագրի ներքո։ Առաջարկում եմ միանալ մեզ YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում, որպեսզի հանդիպման առիթներ հաճախ ունենանք եւ հաճախ կարողանանք զրուցել այն ամենի մասին, ինչը դուր է գալիս մեր մաշկին։